Շաբաթներ առաջ տեղի ունեցած լարումը Իրան-Ադրբեջան, Իրան-Թուրքիա, մասնավորապես Սյունիքի պատճառով, Իրանի հյուսային աբահով ճանապարհը փակվելու պատճառով, եւ ես այսպես կցեվագրեմ, մենք որ խոսում ենք հարցը նաեւ ուղղված էր, հա, Միացյալ Նահանգներ, Իրան ինչպես կարող է պատահի, որ այս ծայրահեղությունների մեջ մենք կարողանանք գործակցության եզր գտնել։ Ես այսպես կցեվագրեմ, իր բոլորս գիտենք, որ Թուրքական կողմից, Ադրբեջան, Թուրքիա, ռուսների համաձայնությամբ պլանավորվում էր ուժով կորիդորը բացեին։ Սա փաստ է։ Սա անցած ամիսների պլանավորված և աշխարհակահաղական գանաչ լույսի են սպասում, որ այդ քայլը կատարել է։ Իրանի հյուսիսային հատվածում վերջի հայտնի 15-20 օրյա զորավարությունները աննախադեպ զորքերի կուտակումը այդ հատվածում, բոլորը հաստատում են, որ դա զսպեց, որ այդ գործողությունը դեղի թուրքական գործողությունը դեղի չունենա ընդեմ Սյունիքի։ Եվ շատ հետաքրքրական է, որ այս ամենին, հա, Միացյալ Նահանգների կողմից մենք հատուկ ինչ որ հայտարարություններ չլսեցինք Իրանի դեմ։ Իրանի դեմ որևէ հայտարարություն չկա։ Եվ ես այսպես կբացատրեի այս եղելությունը, ուրեմն Միացյալ Նահանգները Իրանի ուժով կանխեց թուրքական ներխուժումը Սյունիք։ Սա իմ անձնական կարծիքն է։ Ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ը սկսել է հանրահավաքային պայքարը։ Հոկտեմբերի 30-ին, ժամը 15-ին, արի ազատության հրապարակ, միացիր ազատագրական պայքարին։Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական ԲՎՌ-ի YouTube-յան ալիքին։